Գիտեք, Հայաստանի ազգային ժողովն այսօր հաստատեց 2018 թվականի պետական բյուջեի կատարման մասին տարեկան հաշվետվությունը, ձայների 94 կողմ 17 դեմ հարաբերակցությամբ։ Մինչ քվեարկությունը Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Գևորգ Պետրոսյանը ասաց, որ կա ապրանքների թանկացում, արտագաղթը չի նվազել, զբաղվածության խնդիրները շարունակում են մնալ անհանգստացնող, սոցիալական խնդիրները տեսանելի առաջընթաց չունեն եւ այս վիճակով բյուջեի կատարմանը կողմ քվեարկելու ոչ մի հիմք չկա։ Այլեր լուսավորի կեցվածքը, էքստրաօրդինար հանգամանքներից ելնելով, լուսավոր Հայաստան կուսակցությունը կողմ քվեարկեց բյուջեի կատարողականին։ Այդուամենայնիվ խմբակցության ղեկավարը մատնանշեց իրենց առանձնացրած 3 խնդիրները. կադրային պրոբլեմ, խոստումներ, որոնք դրժվում են եւ անտեսվող կոչեր, ամեն ինչից վեր կանգնելու եւ ավելի ներառական մոտեցումներով հանդես գալու մասին։ Այս կոչերը հաշվի առնելու պարագայում ըստ լուսավորի արդյունքները շատ ավելի լավը կլինեին։ Իսկ ահա վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ պետական բյուջեի մասով կառավարությունը 2018 թվականի արդյունքներով չունի չկատարված ոչ մի պարտավորություն եւ այլ կերպ գնահատել կառավարության աշխատանքը, քան փայլուն, հնարավոր չէ։ Նա թվարկեց 2018 թվականին տեղի ունեցած քաղաքական իրադարձությունների շարքը։ Այդ ընթացքում Հայաստանի Հանրապետությունում տեղի է ունեցել նախագահի 1 ընտրություն, նախագահի 1 փոփոխություն, վարչապետի 5 ընտրություն, վարչապետի 2 փոփոխություն, ազգային ժողովի արտահերտ ընտրություններ, Երևանի քաղաքապետի արտահերտ ընտրություններ, մի քանի քաղաքներում արտահերտ ընտրություններ եւ ի վերջո տեղի է ունեցել Թավշյա հեղափոխություն։ Եվ ինչ ունենք այս տարվա արդյունքում մակրոտնտեսական առումով ունենք 5.2% տնտեսական աճ։ Այն պարագայում, երբ բյուջեի նախագիծը ընդունած կառավարությունը բյուջեում դրել է 4.5% տնտեսական աճի կանխատեսում։ Բայց մի կարևոր արձանագրում. Վարչապետն այսօր ըստ էության խոստովանեց, որ տնտեսական հեղափոխությունը բնավ էլ նման չէ քաղաքական հեղափոխությանը գոնե ժամանակային առումով։ Հիշեցնեմ, անցած տարի նոյեմբերին էր, երբ այն ժամանակ վարչապետն իր կազմակերպած երթի ժամանակ ազդարարեց տնտեսական հեղափոխության մեկնարկը, շատերին թվաց, թե հիմա իշխանությունը փոխվեց, բյուջեն էլ չեն ուտի, մենք էլ կապրենք հարուստ, ուրախ ու երջանիկ։ Ով հաղթած է, սիգնալ տա։ Միայն տնտեսագետներն էին բարձրաձայնում, որ տնտեսությունը ոչ թե ռևոլյուցիոն, այլ էվոլյուցիոն ճանապարհով է զարգանում։ Ինչ վերաբերում է ռեֆորմների արագության, ապա ճրգրիտ էր Լենա Նազարյանի ձևակերպումը, որ այսօր մեջբերեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իդեպ դա ոչ թե Լենա Նազարյանի միտքն է, այլ ճապոնական ասացվածք. արագը դանդաղն է, բայց առանց ընդմիջումների։ Լավ մնացեք։